Քանի որ շուտով սեպտեմբերի 1-ն է, որոշեցի գրասեղանս դասավորեմ ու մի քիչ խոսենք։ Իրականում իմ մոտ այդ ամառվա վերջանալը չի զգացվում, երևի նրանից է, որ շատ շոգ ա դեռ, ու բացի այդ իմ ամառը սկսվել է հուլիսից, կարելի է ասել, ու դրա համար ինձ թվում է, որ դեռ մի ամիս էլ կա ամառվան։ Փաստացի, հեսա 6 օրից արդեն դասերը սկսվում ա, արդեն աշուն ա, ու ես այս տարի գնալու եմ առաջին կուրս, համալսարան, ու ես ընդհանրապես չեմ պատկերացնում ու չեմ գիտակցում դեռ։ Ու ես ամառվա ընթացքում հիմնականում տանն եմ եղել, վիդեոներ եմ նկարել, բայց նենց դուրս էլ եմ եկել, բայց մեկ այդ ամառվա զգացողությունը իմ մոտ սենց չի եղել ամբողջական։ Ես համ ուրախ եմ, որ ամառը վերջանում ա, համ չէ։ Ուրախ եմ նրա համար, որ այս շոգերը կավարտվեն ու կանցնեն, որովհետև ահա որ շոգ ա։ Ու համ էլ ուրախ եմ, որ հեսա գնալու եմ համալսարան, նոր դասեր, նոր միջավայր։ Բայց դե ես մեկ ա իմ տանը մնալը ոչ մի ուրիշ բանի հետ չեմ փոխի, ինչի համար շատ տխուր եմ, որովհետև ես սիրում եմ ամառը նրա համար, որ ես տանն եմ ու ինչ ուզեմ կանեմ։ Չգիտեմ, գրեք ձեր մոտ ոնց ա, դուք զգում եք այդ դասերի և աշնան գալը, թե ձեր մոտ էլ ա նույն ձև, ոնց որ ամառը դեռ վերջանալու չլինի։ Ու եթե դեռ ինձ չեք հետևում, կարող եք նաև միանալ էջին։ Դե ես էլ վերջապես վերջացրի դարակները դասավորելը։ Պակա։